Մենք բոլորս միասին մեր հիվանդ բալիկին պիտի խնամենք, վերքերը բուժենք, ոտքի կանգնեցնենք, որ հետո վերջում ինքը հասնի արդյունքների, հասնի իր նպատակներին, մենք էլ հպարտանանք։ Իմ ամենամեծ հպարտությունն այն է, որ ես կարողանում եմ աշխատակիցներին ընտրել Հայաստանից, որովհետև ես կարողանում եմ աշխատանքով ապահովել այստեղ շատ խելացի երիտասարդների, ու եթե կարող եմ հանդիսանալ ինչ-որ ձևով այդ, չգիտեմ, միգուցե ես ինքս մոտիվացիա, որ իրենք մնան երկրում, այլ իրենց աշխատանքը, իրենց ներուժը չհանեն դուրս, այլ հենց մեր երկրում արարեն և գումար վաստակեն և դրսից գումար բերեն Հայաստանի մեր տնտեսությունը զարգացնեն, դա ինձ համար ամենակարևոր երևույթներից մեկն է։